Ահա եւ վերադարձանք ու արդեն հյուրասրահում ենք։ Հիմա պատմում թե ինչի մասին ենք զրուցելու նոյեմբերի 22-ին Առնո Բաբաջանյան։ Համերգասրահում կկայանա բացահայտված շնորհալիներ խորագրով համերգը։ Համերգի մասնակիցները երեխաներ են, ովքեր իսկապես տաղանդաշատ են ու բոլորովին վերջերս են բացահայտվել, եւ ահա մեր տաղավարում է համերգի կազմակերպիչը, ներկայացնեմ նրան, Մոսկվայի Զվարթնոց հայկական մշակութային հիմնադրամի նախագահ եւ համանուն կենտրոնի հիմնադիր տնօրեն, մշակութային գործիչ, պրոդյուսեր Անժելա Ստեփանյանը։ Ինչ որ սխալ բան ասացի, բարելույս։ Բարելույս։ Չէ, ոչ միայն երեխաների հարկեր, նաեւ պատանիներ, նաեւ պատանիներ եւ մեծեր։ Եվ շնորհալի ուրախ եք ձեզ տեսնելու մեզ։ Ես շատ ուրախ եմ։ Շատ ուրախ ենք, որովհետև բավականին երկար ժամանակ է ինչ հանդիպում չենք ունեցել։ Պետք է հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, որ երբ որ դուք գործում եք Մոսկվայում, բավականին շատ ու շատ անուններ, որոնք հիմա շատ հնչեղ են, այդ աստղերը վառվել են նաև ձեր շնորհիվ, եւ կար ինչ որ ժամանակ, երբ որ դադար էր, հիմա կարող ենք ասել վերածնվել է Անժելա Ստեփանյանը եւ այս նոր նախագծով կրկին հայտնվել մեր դաշտում։ Իհարկե, Զվարթնոց մշակութային հիմնադրամը իմ ղեկավարությամբ երբեք չի թողնում իր աշխատանքը, անկախ նրանից ինչ-ինչ պայմաններում եւ որ երկրում է լինենք։ Միշտ մշակութային հիմնադրամը գործում է իր տաղանդաշատ շնորհալի մասնակիցներով։ Իսկ դաթարը, հա, դաթարը մի փոքր դաթար է, ուղղակի հիմա արդեն պետք է ասել, խոսել, որ արդեն դաթար չի լինելու։ Ինչը շատ լավ փաստ է, եւ միանգամից սկսել եք շատ գեղեցիկ նախագծով, ինչպես է ծնվել այս գաղափարը։ Newsbook-ը ինտերվյու վերցրեց ինձանից կայքը, վերնագրով խորագիրը տաղանդները բացահայտման կարիք ունեն։ Եվ այդ խորագրի ներքո ես շատ մեծ արձագանքներ ստացանք, իհարկե ռեսպուբլիկայով եւ ամբողջ աշխարհով։ Եվ որոշեցինք, որ քանի որ խոսակցությունը գնում է, դադար չտանք, մի անգամից գործենք։ Եվ մտահղացումն առաջացավ գործել, որ համերգը իր խորագրով բացահայտված շնորհալին է, որովհետև ինտերվյու ժամանակ միշտ ասում էր, որ պարտադիր չի, որ նույն դեմքերը տեսնենք, պարտադիր չի, որովհետև լիքը շատ շնորհալի երեխաներ կան եւ մասնակիցներ կան, ամեն անգամ երեխաներ եմ ասում, որովհետև երեխաներից եմ սկսում։ Ինչ-որ փոքրիկ մի անկյունում կա շատ տաղանդաշատ շնորհալի մեկը, որին բեմահարթակի կարիք ունի։ Նպատակը նա է, որ կարողացել եմ բեմահարթակ տրամադրել բոլորին, եւ համերգը լինելու է շատ իր ֆորմատով բացառիկ։ Իսկ ինչպես եք նրանց գտել, ինչպես եք զետեղել, արդյոք միայն Երևանից են, թե մարզերից են նաև։ Երբ որ կայքում, երբ որ հարցազրույցը եղավ, շատ մասնակիցներ ինձ գտան, գրեցին, իրենք գտրեցին, որոնք որ Մոսկվայում ինձ մոտ եղել են Զվարթնոցում, հիմա արդեն բնակվում են Հայաստանում, բոլորը ինձ հավաքվեցին միտեղ, եւ այդ բոլոր մասնակիցները դրսերում, ինչ որ միտեղ գրամպրիներով, առաջին մրցանակներով շատ շնորհալի մարդիկ են, եւ իրանց շատ պետք էր այս համերգային դահլիճը եւ այս բեմահարթակը։ Դրա համար ես որոշեցի, որ կարելի է հավաքվել եւ մեր մասին խոսենք։ Դուք գործում եք Հայաստանից հեռու, եւ մի բան է հայրենիքում գործունեություն ծավալել, որտեղ շատ ավելի հեշտ է, մեկ այլ բան է լինել հայրենիքից հեռու եւ զբաղվել հայրենանվեր գործունեությամբ։ Դժվար չէ իսկապես հայրենիքից հեռու, անկախ նրանից, թե որ երկրում կլինեմ, ես հայրենիքի հետ եմ, եւ ուր էլ որ գնամ աշխարհի տարբեր ծայրերը, հայրենիքով եմ գնում։ Որովհետեւ Զվարթնոց մշակութային կենտրոնը դադարել չունի, երբեք ոչ մի անգամ չի լռի, իսկ իր կենտրոնից այնքան մարդիկ են դուրս եկել, որ ես շատ հպարտ եմ, որ մեր կենտրոնով են անցել, մեր հիմնադրամով, Մոսկվայի Զվարթնոցով են, Զվարթնոցից, արդյոք մի ասած հաղորդմանը, Զվարթնոցից դուրս են գալիս են ինձ մոտ Զվարթնոց, Մոսկվա, եւ այն մարդիկ, ովքեր որ բախտի բերմամբ թե պատահամ, ես չեմ սիրում այդ բառը գաղտ, իրանք գտնվում են Ռուսաստանում, Մոսկվայում, բայց բեմահարթակը տրամադրում եմ ես իրանք, որտեղ իրանք այդ բեմահարթակի վրա զգում են Հայաստանի վաստակավոր արտիստ, Հայաստանի ժողովրդական արտիստ։ Իսկ դուք ունեք մշտական հարթակ, որտեղ նրանք կարող են ներկայանալ։ Մշտական հարթակ ձեռք բերելը դժվար չէ։
կարևորը ցանկություն լինի եւ փառք Աստծո, որտեղ լսում են Զարթոնց մշակութային հիմնադրամի անունը եւ գիտեն մեր աշխատանքը, բեմահարթակները թե Մոսկվայում, թե աշխարհի տարբեր ծայրերում, իհարկե։ Եթե խոսենք մասնակիցների մասին, երկի եւ պարի մասին է միայն խոսքը, թե լինելու է նաեւ ցուցահանդես։ Մասնակիցները լինելու են։ Օրինակ մենք այս տարի եղանք Տաթևի վանքում։ Եվ Տաթև Եկչախումբը Հայր Միքայելի ղեկավարությամբ եւ Լուսինեի իրենց ղեկավարի առաջին անգամ ես լսեցի զանգակներով կատարումները Կոմիտասի մշակումները զարզենք եւ այդ երաժշտությունը երբ որ զանգակներով են կատարում շատ քիչ մի փոքր մաս ենք տրամադրել շատ ուրախ եմ որ իրանք պետք է ներկա լինեն Ունենք ակարդիոնիստ Մհեր Մկրտչյան, որ Վիվալդի կատարում է իտալացին եւ հայերից միայն ինքնա կատարում։ Տեսողական խնդիրներ ունեցող Արսենե Գևորքյան, Գագա Ասլանյան։ Այսինքն համանախապատ։ Ովքեր որ Գագը Հայաստանի ձայնում շատ փայլուն ելույթ ունեցավ։ Ունենք Մարինե Պետրոսյանը, Գոգա Տոնոյանը, Էդգար Սիմոնյան կոմպոզիտոր եւ ունենք կոմպոզիտոր 10 տարեկանում գրված Գրիգը Բալասանյան, որը հրաշալի դաշնակահար եւ շատ հրաշալի, այդքան փոքր եւ այդքան տաղանդաշատ։ Արփին Սինանյան, որը կատարում է կռունկ, բայց համերգին ներկայանալու եւ կռունկով եւ ջազով։ Այո, մրցույթի էր մասնակցել։ Բոլորը համերգներով շատ բազմա, չեմ ուզում ոչ մեկին, Ռոման Ավաքյան, Արծրունը Սիմոնյան, չեմ ուզում, չգիտեմ, ես ուղղակի ցանկը գրել եմ, որպեսզի ոչ մեկին չմոռանամ, որպեսզի չվիրավորեմ ոչ մեկին։ Բայց Գարիկը Խաչատրյան, որ ինքը շատ վաղուց ենք մենք Գարիկի հետ աշխատում, բայց Գարիկը այսօր Էմփիրոյի խմբի սալիստն է։ Շատ հաճելի է, որ Սաֆարյան եւ շատ կարեւոր է, որ այնքան ուրախ եմ, որ իրենք ինձ դիմում են։ Եվ իրենք դրա կարիքն ունեն, եւ ես ոչ մեկին, եւ ես միշտ ասում եմ, երեխեք ջան, մեր համերգը ռեզինիշ չի։ Չենք կարող ձգել, բայց կարծում եմ հանդիսատեսը պետք է դա գնահատի եւ ասում եմ, միշտ ասում են, բոլոր աստղերի հետ աշխատում եք, այսպես ասած, աստղեր չնայած այդ բառը չեմ սիրում, տաղանդավոր մարդիկ է, տաղանդավորներ, Չայկովսկին, Բախը, Բեթովենը տաղանդավոր են, Մոցարտը հանճար է, բայց սրանք շնորհալիներն են։ Ես ուզում եմ ասել, որ հանդիսատեսն էլ պետք է տեսնի տարբեր ֆորմատով կատարումներ։ Ես չեմ ուզել ոչ մեկին ընդգրկեմ, միայն Գրանե Հովանիսյանը կլինի, որովհետև երկիպետական թատրոնից ինքն էլ շատ հրաշալի է, ուսանողներ ունի, պատրաստայուշե պակալինը եւ մեծ պակալինը, այդ նոր եւ հին սերունդ միայն Գրանեին ընդգրկեցինք այդ միջոցառմանը եւ իհարկե իմ ընկերուհին մենք շատ վաղուց ենք աշխատում նույն մտահղացումով իրար հետ, դրա համար ոչ մեկին չուզեցինք պակաս ելույթ չեն ունենալու եւ կարծում եմ որ այս այդ ամսի 22-ից դուրս կգան, ինձ թվում է դուրս կգան, որտեղ շատ լավ հրավիրված ճանաչված մարդիկ են լինելու որպես հանդիսատես եւ կարծում եմ գնահատականը շատ գեղեցիկ կլինի դեպի նրանք։ Իսկապես պետք է ձեր շնորհակալություն հայտնենք, որ նման երիտասարդների հնարավորություն եք ընձեռել եւ առավել պետք է մեր խորին շնորհակալությունը հայտնենք, որ նաեւ սահմանափակարողություններով երեխաների եւ երիտասարդների եք հնարավորություն տվել եւ ընդգրկել այս ցանկում, շարունակելու է լինելու այս ամենը։ Գիտեք, սահմանափակ առողջական խնդիրներով մասնակիցներ ունենք 3 հոգի, ուղղակի տեսողական խնդիրներ, ես չեմ, իրանց չեմ նայում որպես ինչ-որ մի բանից զրկված, որտեղ երբ որ նրանց հետ շփվում եք, չեք զգում դա, եւ իրանք էլ աստծո օրհնությամբ ունեն աստծո տված շնորհք եւ իրանք կարող են ցույց տալ այդ օրը, եւ կլինեն հաշվանդամ մարդիկ, ովքեր կլինեն համերգին ներկա, շատ չեմ ուզել ոչ մեկին անտեսեմ այդ համերգի ժամանակ, որովհետեւ նախքան համերգ լինելու է ժամանակակից մոր սաղմոսները առաստված գրքի շնորհանդեսը։ Այս շնորհանդեսի մասին խոսենք գովազդից հետո։ Հիմա գովազդ դիտենք, կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը։ Տարեկան 0% տոկոսադրույք, iPhone 7, ամսական 17,500 դրամ, iPhone 7 Plus, ամսական 21,250 դրամ, ապարիք թե կանխիկ գնել է մնում են անփոփոխ, Mobile Center, բջջային հեռախոսների ամենամեծ ցանցը Հայաստանում։
Մենք վերադարձանք և ես հիշեցնեմ հեռուստատեսողներին, որ մենք զրուցում ենք Մոսկվայի Զվարթնոց հայկական մշակութային հիմնադրամի նախագահ Անժելա Ստեփանյանի հետ, և շարունակելով զրույցը մենք խոսում ենք գրքի շնորհանդեսի մասին։ Իհարկե, ես առաջինը շեշտեցի համերգի, մասին կարևորությունը, և ոչ միայն համերգի կարևորությունը, նոյեմբերի 22-ը ծնունդ է ամեն ինչի։ Նաև փոքրիկ գաղտնիք բացը, Անժելայի ծննդյանը պետք է ասեմ, մենք նախապես այո ձեզ շնորհավորենք։ Չեմ ուզում շեշտեմ այդ ծննդյանը, որտեղ ուղղակի դա էլ ինչ-որ մի ձև մտահղացման մեջ էր, իհարկե մասնակիցների շնորհիվ։ Ես 2 տարի դադար էի, փոքր հիվանդացել էի, դրա համար չէի կարողանում լրիվ աշխատեի, բայց հիմա շփառք Աստծո, առաստված ես շատ լավ եմ ինձ զգում, դա ծնունդ է և իմ, և բացահայտված շնորհալիների, և Զվարթնոցի 20-ամյակը, որ ոֆիցիալնի 20-ամյակը չի, 19-ամյակն է, բայց այն մի տարին եղել է կազմակերպչական աշխատանքները, 20-ամյակը մենք հաջորդ տարի շատ մեծ հաջորդ պաշտոնական 20-ամյակ։ Այո, ոչ պաշտոնական 20-ամյակ, և իհարկե ամենաաստվածահաճոյ գործը, որ ես առաստված ուզեցի կատարեմ, դա ժամանակակից Մոր Սաղմոսա գրքի հրատարակումն է, որը ես հանձնարա ինքս ինձ վրա, և այդ Սաղմոսա գիրքը, բացի այն, որ ինքը շատ գեղեցիկ է, Անուշ Աղասաղապապյանի գիրքն է, որը ապրում է Տաուշի մարզի Կողբ գյուղում, շատ շնորհալի մի մամա, մայրիկ, որը որ հետաքրքիր, իհարկե հրավիրում եմ ձեզ այդ շնորհանդեսին, որպիսի տեսնեք, իհարկե գիրքը պատրաստ չէ, հազիվ հասցրել ենք աշխատանքները, միայն CD-ն է պատրաստ, իսկ CD-ի մտահղացումը եղավ այնպես, սա էլ շատ արագ եղավ մտահղացումը, որտեղ… Այսինքն գիրքը լինելու է ձայնասկավառակով, որը կարդում եմ ես, քանի որ ինքը հայ մոր աղոտք է Սաղմոս է, դե որոշեցի ես կարդամ… Նահատեսնում ենք էքրանին, գիրքը և ձայնասկավառակը… Ձեր ձայնով ընթերցված։ Եվ շատ հաճելի է, որ կա նաև ձայնասկավառակ, որովհետև հնարավորություն է տալիս մարդկանց։ Հնարավորություն է տալիս և չտեսնող մարդկանց, և մեծահասակներին, որ իրենք, և մեքենան վարողներին, որ ճանապարհին լսեն այդ Սաղմոսները, որտեղ ինքը բացառիկ բան է, ես չգիտեմ եղել է թե չի եղել հայ մոր Սաղմոս, երբևիցե տպված, բայց կարծում եմ ինքը բացառիկ բան է, և դա իմ շնորհակալությունն է Աստծուն, որ ես կարողանում եմ այդ նախագիծը իրականացնել։ Եվ հետաքրքիր է, հաջորդ ձեր հանգրվանը որտեղ է լինելու, այսպես ասեմ, մշակութային, ստեղծագործական… Ուր է լինեմ, ես իմ երկրում եմ, ես միշտ իմ հարցազրույցների և ինտերվյուների ժամանակ ասում եմ, որ միևնույն է, մենք վերադառնալու ենք, ես 30 տարի ապրում եմ դրսում, 35 տարի, բայց ոֆիցիալ 30 տարի կարող եմ ընդգծել, որտեղ անդադ գնացել եկել ենք և չենք փախել ոչ սրտից, ոչ ջրից։ Այսինքն կապը միշտ եղել է և պարգրաբար ենք հրավիրված ենք եղել, որ ընդեղ ապրել ենք, ընտանիքը վերադարձել, ընդեղ տեղափոխվել, երեխաներս հենց այնտեղ են մեծացել, և որ ստեղծեցի Զվարթնոց մշակութային հիմնադրամը, կենտրոնը, դեսպանատանը հայկական, չկար ոչ մի այդպիսի բազմազանությամբ միակն էր, և ինձ մեզ մոտ ընդգրկվեցին բոլոր Հայաստանից եկած տաղանդաշատ մարդիկ, և այն մարդիկ, ովքեր, որ ես չուզեցի 3-րդ սորտի ռուս դառնան, ես ուզեցի, որ մեր հայ երեխաները գան և մշակույթի մեջ լինեն, որտեղ կար հայկական մշակույթին վերաբերվող ամեն մի ճյուղ, ընդհանուր միջև քատերական արվեստ տիկնիկային թատրոն։ Ես դրա համար էի հարցնում, արդյոք միայն երկարվեստն են գրկված այստեղ, և միայն երաժշտությունը։ Չէ, այդ երկարվեստը, և երաժշտությունը, և ասմունքը, և խմբակային կատարումները, և պարը։ Բայց այն ինչ-որ դուք զբաղվում եք այնտեղ, ինչպես նշեցիք թատերարվեստ և այլն, հիմա այստեղ չկա։ Չէ, ոնց կլինի, դա ուղղակի համերգային տեղ։ Շնորհալի երեխաները բոլոր բնակավարներն են դրա համար։ Իհարկե, այդ մեզ միացել է և
Arsenal խմբի ղեկավարը Արսենը, որը որ պետք է մասնակցի համաշխարային պաբալիմտանցում, համաշխարային ֆեստիվալ միջոց մրցույթի պետքա գնան, իհարկե նրանց էլ եմ շատ շնորհակալ եւ մաղթում եմ աջակցություն։ Ինչ ասեմ, ես ոչ մեկին չեմ ուզում մոռացած լինեմ։ Եվ այն մարդկանց, ովքեր որ եւ լրատվականները, որ պետք է գան, վաղը մենք ասուլիս ունենք անդրադարձ մամուլի ակումբում Արիանա Հովսեփյանի ղեկավարությամբ։ Ինչ ասեմ, չեմ ուզում ոչ մեկին անտեսած լինեմ, բայց շատ ուրախ կլինեմ, որ իմանան այս գիտեն իհարկե եւ անպայման թող գան, շնորհանդեսը կլինի ժամը 6-ին, շփումը հեղինակի հետ գրքի։ Եվ հետո մի անգամից կգան, կմտնեն համերգի դռներից ներս։ Եվս մեկ անգամ հիշեցնենք։ Այո։ Ժամը 19-ին, նոյեմբերի 22-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում։ Իսկ 18:00-ին գրքի շնորհանդես։ Գրքի շնորհանդես։ Հարցում եմ, որ ֆիքսեցին։ Այո, դիտեք, 20 տարի շարունակ օգնել եք, որպեսզի վառվեն այն աստղերը, որոնց մենք հիմա տեսնում ենք շատ-շատերին բեմերի վրա, եւ հուսանք, որ հենց այս համերգը եւս կօգնի, որպեսզի նրանք փայլատակեն եւ հետագայում մնան, որպեսզի մենք նրանց հնարավորություն ունենան կրկին ու կրկին։ Եվ որ միշտ ասպարեզ ունենան։ Ես հպարտ եմ իհարկե այն մարդկանցով, ովքեր որ հիմա տեսնում ենք Մոսկվայից եկած բոլոր, չեմ ուզում ոչ մեկին անտեսած լինեմ, բայց Գյանե ջան, դուք շատ լավ գիտեք, աշխատել ենք մենք միասին, գիտեք, որ ինչքան լավ տաղանդաշատ մարդիկ են դուրս եկել Մոսկվայից Զվարթնոցով եւ հիմա էկրանների վրա։ Զվարթնոցը յուրատեսակ դարբնոց է դարձել։ Այո, Զվարթնոց դա ռուսերեն «Место встречи небесных ангелов, храм бдящих сил», այսինքն հրեշտակների հավաքատեղի եւ բաբախող սրտերի տաճար, իսկ ինձ մոտ իրոք հրեշտակների հավաքատեղի է եւ բաբախում են նրանց սրտերը ուրախությամբ։ Մոսկվայում գիտեն, որ եթե Զվարթնոցից ես, ուրեմն դու լավն ես։ Այո, եւ իսկապես, քանի որ ես բրենդ է դարձել այդ ունեցել աշխատելու Տիկին Անժելայի հետ, պետք է ասեմ, որ միայն եւ միայն հաճույք է նրա հետ աշխատելը։ Եվ հուսամ, որ երիտասարդներն էլ տարիներ անց կհիշեն որպես առաջին եւ կարեւորագույն քայլ այս, կարծում եմ, որ իրենք կունենան եւ ուշադրություն կդարձվեն մասնակիցներ, ովքեր որ իրոք արժանի են դրան։ Շատ հաճելի էր ձեզ հետ զրուցել, բայց քանի որ ժամանակը սուղ է, մենք արդեն պետք է եզրափակենք։ Մենք խորին շնորհակալություն ձեզ հայտնենք, որ նման երիտասարդների օգնությանը, որ ես հյուրընկալեցի ձեզ եւ իհարկե հաճելի զրույց ունեցա ձեզ նման հրաշալի հաղորդավարների հետ։ Շնորհակալ եմ, արևշատություն ձեզ։ Շնորհակալություն մեր երկրին, ծաղմաններին։ Իսկապես միանշանակ։ Հիմա անցնենք առաջ, գովաստ կդիտենք, կվերադառնանք ու արդեն կշարունակենք։